Et bozat poğaça. Hiçi mi narcan şa darmar dirka. Kenelu dirka tune. Ah kenelu. Նարա որ չէր, որ ջոկերը նման բան աներ։ Չէ, նա ինքը այսպիսի ազգույշ քայլ չէր անի։ Կարող է վերջում ես բռնեմ այդ ջոկերին։ Կարող է, գիտես։ Սենց որ գնա։ Պետք է այդ տնեվալնին ասել, որ ուշադիր լինի։ Տղե, ջոկերը վաշտում ա, տղե։ Տղե, սաղը պարկեք, գոյկեք հիտա։ Կա է տղա դե ձենը կդրիվա։ Օրապա, այդ մասկեն կհանես վրիս։ Ախր այ ամբարձում ջան, ինչա գորաս, թո ախքնին քելի ախպերական։ Ամբարձում որ էլա գլուխդ կճարտե։ Տղե, ջոկերը ստեղա, տղե։ Ամբարձում, ասմես ես եմ հա ջոկերը։ Կներեք, պարոն կապիտան, ես իմացա։ Ապրես։ Պարքի, պարքի, ամբարձում, այդ հետ ինչ ակատարում է դետ։ Հասկացանք, որ լորսի հետ կինո նայում ենք, սիրում ենք, բայց չի նշանակում, որ պիտի չքնենք։ Ինքը չես քնում, հերիք չի տղեկին է խանգարում ես։ Հետո։ Այդ տղա։ Հետո թարս ես, հա։ Եպ օրապա ես քնում ես։ Իսկ հիմա ամբողջ վաշտով պիտի քեզ խնդրենք, որ քնես, հա։ Բայց պարզում է լավ էլ կարում ես չքնես։ Դրա մեջ ձևեր ես թափում, հա։ Պարոն կապիտան, ես ձևականություններ չեմ սիրում, ես հենց ուզում եմ քնեմ, չէ, միանգամից անջատվում ու քնում եմ, չեմ էլ իմանում ոնց եմ քնել։ Լավ, էլի սկսեցիր ախմախ-ախմախ դուստալ, մեզ պետք է որ դու հիմա քնես, հանգար։ Ախր պարոն կապիտան, չեմ կարա քնեմ։ Ինչի, ինչի չես կարա, կարաս բացատրես։ Ես մութ տեղը ոնց քնեմ։ Այո, ամբարձում ջան, ինչի՞ս ես վախենում, ես վաշտում եմ, օրապահ արթունա, հերթապահս գոն կանգնածա։ Պարոն կապիտան, թույլ կտաք զեկուցել։ Ասա։ Շտաբից հետաքրքրվեցին ու ասեցին, որ վթար է տեղի ունեցել։ Իսկ երբ կտան լույսը։ Դե ասեցին, որ երկու ժամից կլինի։ Լավ, ազատ ես, ապրես։ Լսում եմ։ Թե որ վթար է տեղ ունեցել, կքնեմ։ Ես իմացա ուրիշ բան է։ Ամբարձում, ամբարձում, կարծում է ջոկերն է, հա։ Հա։ Կնի, կնի, լոշտակ, բարի գիշեր։ Բարի գիշեր, պարոն կապիտան։ Վախեցա էլի։ Է, ամբարձում, ամբարձում, կուտուն է շիկվի քեզի։ Էն մալ բորացիր, մեզ էլ վախեցուցիր, այ տնաշեն։ Ախ, էթա միա թրաշվիմ։ Ա, ես էլ եմ ուզում միա թրաշվեմ։ Կու էրսին մազկա որ գուզես թրաշվիս։
Դե խասյա թա էլի։ Ա! Ոյ քուորա։ Հա ինչ եղավ։ Չէ, ոչ մի բան ապեր։ Հա, ջիկաս տրաշվելու։ Չէ, ապեր, նոր տրաշվեցի ես։ Էդ երբ։ Դե դեց քիչ էր ընդանում, ես այդ քաշեցին, ես գնաց պրծավ էլի։ Է, համբարձում, մարդ քեզնից գլուխ չխանա։ Այնձի մորանալ չի ընձ, ընձի հինձի մորանալ կի ընձ։ Այ մինաս։ Իա բալ եմ ամբարձում։ Բալ եմ ամբարձում։ Հելքս է բալ եմ, յանի ես որընձ չի տես է։ Ամբարձում։ Ամբարձում, այդ ինչ ես մանգալի։ Դղիկ կարղոս տեղ չամադան դիպլոմատ եք էլի տեսել։ Ինչ դիպլոմատ, դու ստե դիպլոմատ ես բերել թողել։ Չէ, ես չէ, այդ արխիվների։ Վայ հորես արի, մեր օգիմ լե։ Կսը վաբշի եք կտծել, այդ տղա երեկ կիշեր ես կեզ ինձի, այդ ինք կինո է, կինո, ինգի առաջ։ Տղեք մի հատ բան եմ ասում, լուրջ եմ ասում չեք հավատա։ Այդ տղա դե, ինգի առաջ տո, գնա, սեպ Համբարձում, համբարձում։ Ահա դե ճիշտ էին էլի ասում, որ ջոկեր աղջիկը։ Համբարձում, քեզ ինչ ա եղել։ Վայ, Ելենա, դու ես։ Ինձով որ բերել աստեղ։ Մոսկով ա եղել։ Չէ։ Համբարձում ջան, դու չես հիշում քեզով ա բերել։ Դու իրա դեմքը տեսար։ Ո՞վ էր։
Ölə burası. Ala lav elə lipti nervələ sutən ara. Aa! O səxiyə qara. Ամբարձում ուշադիր լսի, մի լարվի։ Պատրաստ։ Ձախ, դրծ։ Հետա, ասեցի ուշադիր չէ ամբարձում, յա։ Լսի կարող ադու, աչնու ձախը չես տարբեր միայց։ Չէ տարբերում եմ, ոչ չեմ տարբեր։ Որ նավակ է ասում։ Հա։ Հա։ Ձախը որն է։ Ձախը, աչի կողքինը։ Աչի կողքինը, հա։ Բաչը որն է։ Աչ է սա։ Հա, հետո։ Բոլոր գիտես ինչ ես խառնում։ Դե պարոն Ավագենտասպա, ոնց ասեմ, որ մի քիչ արագ եք, չի ասում։ Չեմ հասցնում անցնեմ, հասկանում եք։ Մի տեսակ այնց հանկարծակի եմ գալիս, էլի։ Այ որ մի քիչ դանդաղ ասեք, չէ՞, այօրինակ այսենց։ Աչ։ Դարձ։ Չէ, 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 այդքան պաուզա չկա։ Յա, դες պաուզա չի լինում։ Պատրաստ, նորից ենք անում։ Ձախ, դրծ։ Բայ, լավ, Քայլով։ Մարս։ Ձախ, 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 աչ, ձախ, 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 կանգար, ետ, դրծ, ընդղեն ինչ հարեցիր, ես ով ակո է տենց շարայի պահապել, ինչ ես ամար բրեք դանշ է, ե, նայի, այդ ես ոնց են ետ դարձ նալում, ետ, դրծ, մեկ, երկու, եսար, Բայց պարոն Ավագենտասպա, ես նույնը արեցի ուղակի օթերով։ Չէ, դու նույնը չարեցիր, օթով էլ պետք չի։ Յա։ Հիմա կրկնում ենք։ Պատրաստ։ Ետ, դրծ։ Ձախը էս էր, չէ՞։ Հրամանը չքննարկել։ Ետ, դրծ։ Այս մեկը ոնց որ լավ ստացվեց, չէ՞։ Այո։ Next, 20, 30, 40.